կարպիչ խոսա, դեմդ փոսա։ Ցավը տանը, բերե փոսի դեմը կանգնեցրել ես, ասում ես խոսա։ Դե շիլում, զանգեր, նախապես ասեիր, որ կարգին լուրջ հանդիպում ունենք, ես էլ մարդավարի կհակնվեի, կգայի, կհասկանայի ինչ էինք անում, հիմա մաթո եմ ախպեր։ Կարպիչ, ես պարապ չեմ, ժամանակից ձեռնել կրակը չեմ ընկել, արի մեր իրավաբանին էլ գործի չգցենք, թղթերի տակ ստորագրի, բոլորս գնանք մեր գործին։ Սպարտակիչ, այստեղ միայն կարպիչ է չէ, դու արդեն գրում ես իմ ունեցվածքի վրա։ Ֆիլիպ, ուրիշների ունեցվածքի վրա գրողը ձեր երկուսինն է։ Ես ընդամենը առաջարկում եմ օրինականացնել այն գործարքը, որ առաջարկել է կարպիչը։ Այն վախտել, ասես դեմ տվեց պատին, ախպեր ասես կամ բիզնեսի 50%-ը կամ թորոնը տերեսը չես տեսնելու։ Խնդրեմ։ Ես մտամ պեսիս ինչ ես բերես դե։ Ի, պապա։ Անգստաց տղաջան, Սպարտակ Բալերնը իմ որդինը, իսկ թե ում պեսեն է, դա էական չի։ Ասեմ ինչի այստեղ, ձեզ պատկանող բիզնեսի տոկոսները փոխանցվելու է Սպարտակ Բալայանին։ Ջան, պապա ջան, հրա մի հատ նկարիչը չկա, որ դեմքդ նկարեր, Ջեպկիր ջան։ Ընդհանրապես, որդիս լինելու է իմ ներկայացուցիչը և գործի գլուխ ինքն է կանգնելու։ Մեր լեզվով ասած, Կարպիչ ջան, գործը այստեղ են արուլի տանել, էլի։ Յուր ցավը տանեմ, ես ուզում ես մեր 20 տարվա ստեղծածը 5 րոպեում ջուրը գցես։ Ես իմ տղայիս հնարավորությունների վրա վստահ եմ, ու ճիշտ կանես դու էլ, Կարպիչ, վստահ ես իմ տղայի։ Այդ ցավը տանեմ, ես դուք լավ եք գնահատում եմ, ես իրա ցավը տանեմ, իրա հոր կյանքին մեռնեմ, ախր իմ փեսն է, ես որ չգնահատեի իրան, որ չհասկանայի իրան, ես ինձ փեսա կսարքեի, այսպես նայում եմ հիմա, մեռնեմ կյանքիդ, այսպես նայում եմ իմ ջահելությունը գալիս է աչքերիս առաջ, ախր ոնց որ հին տղեն էլի, հորս սարեմ, արա։ Այդ մեկը պետք է չասեր չդիմացը։ Կարպիչ, եթե մոտը մոտ բան չմնաց, անցնենք իրավական մասին, ստորագրելու։ Այստեղ էլի ստորագրենք բան պետնելու։ Այստեղ։ Հասկացա, ախպեր, ինչի միատ վրից ասում։ Հը, Կարպիչ ջան, լավ չես։ Ալա, դու ձեզ կեզ մի անգամից տերու տնորեն մի զգա, ստեղ դել բանկը, բախ, անելիքներ ունենք դեր, չեմ ասկանում, յուրջան, ես ինչի համար է ես ամեն ինչ է։ Եսօր մարդկանց խոսքը զրո արժի, Կարպիչ, մարդկանց չի կարելի վստահել, հատկապես կես, եսօր մի բան ես ասում, վաղը մի ուրիշ բան։ Պարտակիչ, մի շտապեր, ես դեռ իմ համաձայնություն չեմ տվել, ինքը կարող է միայն իր մասը տնորինել, բայց ոչ իմը։ Կարպիչը բաց իրա ունեցվածքի կեզ էլ է տնորինը, Ֆիլիպ, այդ խաբար չկա վրաստը։ Վախ, վախ, Սպարտակիչ ջան, արի դու Ֆիլիպի հետ ինձ թշնամի մի սարքի զաթով, մենակ ինքն է մնացել միջև իմը հավատարիմ ինձ, վախ։ Այդ բավուր խոստումները իր տալիս, Կարպիչ, հավատարին Ֆիլիպի մասին չէ իր մտածում։ Ըստ երևույթի ոչ։ Վախ, բայց Սպարտակիչ ջան, հորը 10-ում մեռնեմ, ցավը տանեմ, հետաձգի է ժողով, ախպորպես։ Եթե ասածներիցդ հրաժարվում ես, Կարպիչ, այս ժողովը էլ չի լինի։ Պապա, վախ, ցավը տանեմ, Սպարտակիչ ջան, չեմ ասում, է հրաժարվում եմ, ասում եմ ինձ մի քիչ լավ չեմ զգում, արի դու բանարա, մի քիչ հետաձգի, ես ընդ տոլի ճանշումը սա, տոլի մրսում եմ, տոլի շոգում եմ, բան չեմ հասկանում, վախ, մեծություն, վախ, ես ոնց է ինձ մզացնում։ Մեծությունը չի կեզ մզեցնում, Կարպիչ։ Առանց իմ համաձայնության ոչինչ չի արվի։ Խնդրեմ, ես էլ մի պատճառ, որ առանց որի ես չեմ կարող ոչ մի բան ստորագրել, պիտի Ֆիլիպի հետ խոսեմ։
կարպիչ պետ չի քեզ տանջել։ Ընդամենը մեր պայմանավորվածությունը չեղյալ ենք համարում։ Դու մորանում ես, որ տոր ունես։ Վախ, վախ, չէ աղբեր, ես իմ թորից չեմ հրաժարվում։ Արցան դու պիտ պահի աղբեր, մի քանի օրից կհանդիպենք, կտաս կստորագրել։ Վախ, վախ! Բաբաջան, էսի չի ջոգի, որ մենք իրապես պարապ չենք։ Ինչ է նշանակում ես ամենը հիրը։ Իսիս լավ գիտես, կարպիչը վաղուց կեզ դակլատա տվել դրա մասին։ Կարանց կեզ չի շնչում, այսինքն չել կարա։